Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, Միջերկրական ծովի շրջաններից Հայաստանին մոտենում է հերթական ցիկլոնը։ Նրա ներթափանցումը կսկսվի մարտի 13-ի լույս 14-ի գիշերը և այն Հայաստանում կգործի մինչև մարտի 16-ը ներառյալ։ Այսպիսով, մարտի 13-ի լույս 14-ի գիշերը և առավոտյան, մարտի 15-ից 16-ին շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ։ Տեղումները լեռնային և նախալեռնային գոտիներում կլինեն ձյան տեսքով, իսկ հովտային գոտիներում՝ թաց ձյան և անձրևի տեսքով։ Մարտի 17-ից տեղումները ժամանակավորապես 2 օրով կդադարեն։ Օդի ջերմաստիճանը առաջիկա 5 օրերին ցերեկային ժամերին էապես չի փոխվի, բայց գիշերային ժամերին ունենք օդի ջերմաստիճանի բարձրացում։ Այսպիսով, մարտի 14-ից 16-ն ընկած ժամանակահատվածում այսօրվա համեմատ օդի ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում գիշերային ժամերին կբարձրանա 7-ից 10 աստիճանով և արդեն մարտի 15-ից սկսած հանրապետության հովտային և նախալեռնային գոտիներում գիշերը օդի ջերմաստիճանը կլինի 0-ից բարձր, տատանվելով +2-ից +4 աստիճան տաքության սահմաններում։